Բոլոր երեխաներն են սիրում տիկնիկներով խաղալ, բայց լինում են մարդիկ, որոնց բախտը բերում է, ու նրանք չեն կորցնում տիկնիկին որպես մարդու վերաբերվելու ունակությունը։ Հենց այդ մարդկանցից մեկն է մեր հաջորդ հաղորդման հերոսը։ Ժաննա Դավթյան, երաժիշտ, տիկնիկագործ, Թբիլիսիում գործող Գարի Դավթյանի տուն, մշակութային կենտրոնի ղեկավար։ Այս վայրը կարելի է անվանել թատրոն ստուդիա, ստեղծագործական արվեստանոց, մասնավոր թանգարան կամ մշակութային կենտրոն։ Այն հիմնադրել է մասնագիտությամբ ինժեներ մաթեմատիկոս կոչումով քանդակագործ Գարի Դավթյանը։ Իր առաջին տիկնիկը նա պատրաստել էր 1977 թվականին իր 3-ամյա դստեր համար։ Դրանից հետո ստեղծել է մի քանի տասնյակ վառ կերպարներ, որոնք զարմացնում են ոչ միայն իրենց գեղարվեստական արժեքով, այլ նաև ինժեներական բարդագույն լուծումներով։ Դավթյանի պատրաստած տիկնիկները կարողանում են անել այն, ինչը չի հաջողվում ամենահայտնի խամաճիկային թատրոնների տիկնիկներին։ Վարպետի ձեռքի գլուխ գործոցները այժմ պահպանվում են Ֆրանսիայում, Գերմանիայում, Շվեյցարիայում, Ճապոնիայում, Եգիպտոսում, Բուլղարիայում, Ռուսաստանում գտնվող մասնավոր հավաքածոներում։ Անցած դարի 90-ական թվականների սկզբին, երբ Վրաստանում մի պատերազմը փոխարինվում էր մյուսով, ու մարդիկ մտածում էին միմիայն հանապազորյա հացը վաստակելու մասին, Գարին զբաղված էր թատրոն ստեղծելու գործով։ Նրա առաջին տիկնիկային ներկայացումը բեմադրվեց Պետրոս Ադամյանի անվան Թբիլիսիի հայկական պետական թատրոնում։ Հովհաննես Թումանյանի քաչնազարն էր, բայց Գարի ստեղծած խամաճիկները իրենց ավելի լավ էին զգում ոչ թե մեծ բեմում, այլ սեփական տանը, ու վարպետը որոշեց իրականացնել իր տիկնիկների երազանքը։ Նա ստեղծեց փոքրիկ թատրոն իր իսկ տանը, այդպես ծնվեց Գարի Դավթյանի կենտրոնը։ Ստեղծման օրից Գարիի տիկնիկները միայն մի անգամ են լքել հարազատ քաղաքը։ Դա 2002-ին էր, երբ Երևանի Սերգեյ Փարաջանովի թանգարանում կայացավ Դավթյանի ստեղծագործությունների ցուցահանդեսն ու ներկայացումը։ Նույն թվականին վարպետը հեռացավ կյանքից։ Նա ընդամենը 55 տարեկան էր։ Վարպետի գործը շարունակում է Այրին, որին օգնում են դուստրը, որդին ու թոռնուհին։ Եկի Ժաննա, ես մի շատ զարմանալի տանն եմ այժմ հյուր, սա Գարի Դավթյանի տունն է, բայց բարեբախտաբար այս տունը անտեր չէ, այս տանը տիրություն անողը նրա Այրին է, և որպես անձնավորություն դուք եւս ինձ հետաքրքիր եք, խնդրում եմ պատմեք արմատները ձեր որ տեղացի եք դուք արմատներով։ 3-4 արմատներ ունեմ, ուրեմն պապաս հայ է, ու պապայի կողմից հայությունը հերույց է գալի։ Մամաս գերմանացի է, և արմարդի մեջ ունեի համ ռուսական ինչ-որ արմարդ և հրի է, և 3 կողմից ես ունեմ հոգևորական արուն։ Պապս Տեր Գրիգորյան, տատս Տեր Ղազարյան։ Ռուսական ճյուղից ես այնտեղ էլ հոգևորականներ ունեմ, որը բոլշևիկների ժամանակ իրանց կոտորեցին տաճարի մեջ։ Իսկ Թբիլիսիում ինչպես հայտնվեցիք։ Թբիլիսիում շատ ուշ, 2-3 դար առաջ միրոնք եկան այստեղ։ Այսինքն բնիկ են, իսկական թիվլիզացիա է։ Այո, այո։ Եվ տարօրինակ է, որ այն ամենաիսկական թիվլիզացիների զգալի մասը արդեն վաղուց կորցրել է լեզուն, արմատները, կապը հայրենիքի հետ, դուք չէ։ Մի բան ասեմ, ես փոքր վաղտվանից մեկնում էի Երևան, ու ես մեջս մտածում էի, երևի գերմանական արունը չի տալի զգալ հայրենիք։ Ես Երևանում 4 կողմը մանգալով Հայաստանում չէի զգում այն, որ հայրենիքի հոտն ու համը, բայց ես որ գնացի Արևմտյան Հայաստան, ես հասկացա, որ այնտեղից եմ, այնտեղից։ Տատս չէր խոսում այս ամեն ինչի մասին, դրա համար, որ 37-ի անցկացավ մեր գլխներին,
ինքը վախը մտավ մեր ընտանիքը եւ տատս չեր պատմում ոչ եղերնու մասին, ոչ ցեղասպանությանը, ես չգիտեի։ Առաջին անգամ ես ցեղասպանության մասին իմացա 65 թվին 50-ամյակին։ Մեզ տարան Երևան, կոնցերտ պետք է ունենայինք, այսինքն ես ջուտակահար էի։ 23-ին եկանք Երևանում, 24-ին առավոտյան մերոք մեր դասատուները մեզ փակեցին հյուրանոց Երևան եւ ասեցին՝ դուք այսօր պետք է սաղորը աշխատեք, եկուց մենք համերգ ունենք, մենք էլ գնում ենք Իջմիածին, մոմվերը կվարենք ձեզ համար։ Ես տեսնում եմ ժողովուրդը գալիս է Աբովյանի փողոցով։ Այստեղ մի փոքր լուսանկարներ էր, գրած էր 2 միլիոն, ես չհասկացա։ Շավիրջան էր իմ դասատուն, ասի Գենրիխ Լևոնովիչ, ասի հիմա պատմեք, ինչ է կատարվում։ Ինքը պատմեց։ Եկանք Թիվլիս, տատս մոտ, ասում եմ, տատ, հիմա պատմի։ Գլուխը վերցրեց ձերքերի մեջ, լաց եղավ, ասում եմ, այ, որտեղից իմացար։ Ասի իմացա։ Այսպիսի բան։ Ձեր ընտանիքում արվեստը ավանդույթներ ունեցել է։ Մերը շատ տաղանդավոր էր, լավ էր նկարում և երգում էր։ Չէ, բաբշե, մեր ազգը տաղանդավոր է, ուզում եմ ասել։ Դուք մանկուց երաժիշտ դառնալու մասին էիք երազում։ Երազելը ինչ է։ Երազելը հերը չեր ուզում, որ ես դառնամ երաժիշտ, բաբշե, ասում էր դու պետք է դառնաս ինժեներ։ Ես ամեն տեղ էի սովորում, ամեն տեղ էի սովորում, բոբշե երկուտեղ։ Վերջը Գարիկին, Գարիկը ինձ տանը նստացրեց, ասեց, գիտես ինչ, երկու տաղանդ մի օջախում շատ մեծ բան է։ Ես ասում էին, որ իբր թե տաղանդավոր եմ։ Իբր թե։ Իբր թե։ Բայց ես ծանոթացա Գարիի հետ։ Մենք սովորում էինք մի դպրոցում։ 4 տարի ունենք տարբերություն։ Ես ջութակով ման էի գալի, դրանք ինձ բան էին, ձեր էին առնում, հետով իր մոտիկ ընկերը, ոչ մի ինքը բես ծանոցաց էր, շատ ես ինչ-որ գիրկ պետք է փոխանցեի իր մորը, ու միասին եկան, ու մենք ծանոցացանք, ու սկզբից ես չէի մտածի, որ ես ամուսնանամ Գարիի վրա, թե ինքը։ Երևի ինքը գաղտնիկներ ուներ, ինչ որ չգիտեմ։ Գարին էլ բնիկ Թիվլիզեցի էին։ Ինքը բնիկ Թիվլիզեցի, 2-3 դարը այստեղ ապրում էին։ Գարին կրթությամբ ինժեներ էր, կարծեմ, հա։ Ինքը Երևանում ավարտել է մեխանիկա մաշինստայիտելնի։ Այստեղ ուրեմն քանդակագործ։ Դա արդեն ինքնուս։ Հա։ Դա հոբինց դարձավ մասնագիտություն։ Գիտեք ինչ, ես խոսքը հոբի չեմ սիրում ու չեմ ընդունում, դրա համար, որ ինքն էլ չէր ընդունում, հոբին ինչ է։ Դե ինչով էր ընտանիք պահում ինքը, մինչև այս ամենով սկսվելը։ Ամեն մի բանի մեջ ինքը գտնում էր արվեստ, այն ինչ որ իրա ձերքը կպնում էր, դառնում էր մեծ արվեստ, այ այս պղինձը։ Սա էլ ինքն է, ինքը արել։ Ինքը արել, հա։ Ընտանիքը դրանով էր պահում։ Գեղարվեստական կամբինատ ուներ ինքը ու զբաղում էր չիկանկայներով, հետով ինքը տեսավ, որ ժողովուրդը տխուր է ման գալի, կոճակ չունի։ Կոճակ։ Կոճակ։ Ասում էր, այս ժողովուրդը առանց կոճակի ո՞նց է ման գալի, մանավանդ կանայք։ Սարքեց կոճակ։ Հետո ասեց, ժողովուրդը տխուր է ման գալի, բիժու չունի, դե սովետական ոչ մի բան չկար, մոգոնեց ինչ-որ բիժու։ Իսկ տիկնիկ պատրաստելը ինչից սկսվեց։ Առաջիկի տիկնիկը ինքը սարքեց աղջիկս համար։ Քանի տարեկան էր դուստը։ 3։ Պահպանվել է տիկնիկը։ Իհարկե։ Անուններ։ Գրիշը։ Անունները ես եմ տալի։ Բոլոր տիկնիկները ձեր անուններ ունեն։
Այո, եւ անուն ունի, եւ Դե ազգանունը Դավթյանն է բոլորին երևի։ Իհարկե։ Գրիշան ինչ դարձավ, մարդ դարավ վերջը։ Կանեշնա, իհարկե։ Ոնց ասեմ, Գրիշան մեծ ուրախություն էր բերում, բայց հետո որ սկսեց Գարիկը սարքել տեխնիկա, դիպա հարցում են, Գարիկ, ինչի՞ էս տեխնիկ հարցում։ Ինքը գիտեք ինչի, ինքը ասում էր, ես ուզում եմ, որ քանդակը, քանդակը ունենա ինչ որ շարժումներ։ Եվ ինքը ստեղծեց այտենց, որ տեսնում եք տեխնիկին, փոքր քանդակը, չէ՞։ Դեմքերով դրանք տարբեր են։ Եվ ոչ մեկի նման չեն։ Մենակ իր տեխնիկը, որ նմանություն ունի իր հետ։ Մնացածները ոնց որ հավաքած։ Այսինքն չի լինում կերպար, որ ահա այս մարդուն եմ քանդակում։ Չէ, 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 չեր ուզում։ Եվ ասում էր, այդ շատ վտանգավոր է։ Տեխնիկին սարքելը մարդ պետք է այդքան բարիություն ունենա մեջը, որ տեխնիկը բարի դուրս գա։ Իսկ եթե չար կերպարի տեխնիկ ես պատրաստում։ Ինչքան որ չար տեխնիկ լինում է, այսինքն սցենարիի մեջը, չէ՞, բարիությունը պետք է եղնի անպայման։ Դրա համար, որ թե ինքը չար ու չար, այդ տեխնիկը բերում է, ոնց ասեմ, շատ փիս բաներ է բերում։ Իսկ երբ որոշեց Գարին, որ տեխնիկը պետք է լինի հենց այն, ինչին ինքը կյանքը պետք է նվիրի։ Գիտեք, դա գլոբալ ինքը չէր մտածում, ինքը ապրում էր այս ամեն ինչով։ Դուք էլ սովորեցիք փաստորեն տեխնիկ պատրաստելու արվեստը։ Գիտեք, ես պրոցեսը գիտեմ, բայց այդքան ես չունեմ ձերքերի մեջ։ Այդ ձեր ֆունկցիան, ձեր դերը ի՞նչն էր։ Մի փոքր շոր կարել։ Շոր կարել, հա, շորը դուք էիք անում։ Շորը, բայց գիտեք ոնց, ինքը ասում էր, այստեղից, այստեղից կկարես, հետով կկպցնես։ Չէ, չէ, դու լավ չես կպցնում, ես կպցնեմ։ Իսկ էդ էլ չէր վստահում, հա։ Ինքն էլ այդ տեխնիկներին կյանք էր տալիս, ոգի էր տալիս, տեխնիկ վարժեցնող էր։ Չէ, վարժեցնող չէր։ Չէ, ինքը սարքում էր, տալիս էր մեր ձերքը, ասում էր, հիմա դե աշխատեք։ Լսեք ինչ ա ուզում տեխնիկա։ Իսկ դուք այդ արվեստը ինչ որտեղ փորձել եք սովորել, կարդալ, տեսնել, իրականում ավանդույթներ կան այդ արվեստի, չէ՞։ Իհարկե կա։ Հեծանիվ զրոյից չեք հորինելու, եթե ինքը կա։ Բայց չէ՞ որ այն եղել է, ավելի լավ չի տեսնել ինչ կա ձեզնից առաջ, ինչ ա ստեղծել։ Շատ դուք հիմա ես շատ խոսալ չեմ ուզում դրա մասին։ Ես ավելի լավ է ցույց տամ ձեզ, դուք կհասկանաք։ Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Տիկին ժաննա, ովքեր էին ի սկզբանե հանդիսատեսները, բացի ձեր երեխաների։ Դե առաջի հանդիսատեսը հայկական թատրոնում եղել է պրեմիերը մեր Քաչնազարի 93 թիվը, ու մի 700 հոգի եկան։ Դե ժողովուրդը ծարավ էր, դրա համար այն ժամանակ ոչ լույս կար, ոչ մի տաքություն, ոչ մի թատրոն չկար։
Այդ ներկայացումը ոչ օրս կա ձեր խաղացանկում, այսպես ասած։ Խաղացանկում, գիտեք ինչ, այս 2-3 տարի չկա, դրա համար երկու պերսոնաժը դուրս եկան, երկու տեխնիկ, ես նորից պետք է ոնց որ վերակենդանացնել, այո։ Գարի Դավթյանի տունը նաև թատրոն դարձավ, հենց այստեղ էլ ներկայացումներ են բերվում։ Այսինքն այստեղ է ներկայացումները գնում, այհարգի, երեխեք են գալի, հյուրերն են գալի, զանգում են, թե ասում են ինչ-որ մարդ ա եկել, որտեղից չգիտեմ, ուզում են գան ձեզ մոտ, կարելի է, կարելի է։ Այսինքն այստեղ վաճառական տեղ չի, դուք գալիս եք հյուր։ Շատ են ասում, կաղնացրու վաճառական ինչ-որ մի դեր, տոմս վաճառի, հա, բայց գիտեք ինչ, ինչ-որ մի բան կկորչի այս աշխարից, դրա համար, որ այս աշխարը շոու չի, մի անգամ մի հնու հյուրը գալիս է, տիկնիկները չեն դուրս գալի, ուրեմն սկսում ենք թեյով, սուրջով, ինչ-որ մի խոսակցության բան, կարող է վաբշե չի դուրս գան ու չեն ուզում դուրս գան։ Բա ինչից է դա։ Ինձանից կախված չի, այդ հաստատ եմ ասում, ինչ-որ մի միստիկ բան կա այստեղ, ուզում եք ասել հայերենով կահարդական, բայց կա։ Գարի օրոքել էր այդպես։ Գարի գիտեք, թե գարից վախենում էին։ Չէ, վախը պիս բան է, գիտեք, երկյուղը ուրիշ է, կարող երկյուղ ունեին գարի մոտ։ Տիկնիկը ժամանակի ընթացքում կարող է փոխել իր բնավորությունը։ Իհարկե, դրանք ուրեմն քաչնազարում, կերպարները քաչնազարը կերպարներ էին, բայց ժամանակի ընթացքում բեմից իջան ներքև և ամեն մեկը ունի իր բնավորություն։ Դուք փաստորեն ընտանիքով եք այս գործը հիմա շարունակում, հա, 3 հոգով եք անում։ Թորս էլ գիտի, Թորնիկաս, մեծ աղջիկա ուժ է, 20 տարեկան է, բայց հիմա վերջերս դրանք շատ զբաղված են աշխատանքով, ես մենակ եմ ցույց տալի։ Պատվավոր բազմաթիվ հյուրեր եք ունեցել։ Այո։ Ո՞վ է ամենաշատը հիշվել։ Գիտեք ինչ, բոլորը շատ հետաքրքիր են, ոնց ասեմ, առաջի ստորագրվածը Պերիշարի ստորագրվածը։ Ինք ինչպես հայտնվեց տեղ։ 95 թվին Պերիշարն էլ էր այստեղ ֆիլմի մեջ էր խաղում, մի օր եկավ, շատ երեկոն էր, շատ հետաքրքիր, ամբողջ ավլաբարը ծապահարում էր իրան, դրա համար, որ լույս տվեցին, քաղաքը տվեց լույս, լավարիտ էր, ու Պերիշարը որ գնաց մեզնից, լույս անջատեցին։ Ֆրունզիկ Մկրտչյանն էլ էր շատ սիրում ձեր տունը։ Հա, հին արվեստանոց, այստեղ չէր եղել ինքը, այստեղ չէր եղել, ու Ֆրունզիկի հետ կապված ես մի փոքր պատմություն ունեմ։ Ուրեմն 93 թիվը, Աշուն, Թիֆլիսում ոչ լույս կա, ոչ գազ կա, ժողովուրդը տարապանքի մեջ, և Գարիկի արվեստանոցը ոչ թե էս, ավելի խուրը պատվալը, եկավ մի հատ մեծ արտիստ, եկավ նաեւ չորս կողմը, ու ասաց, Գարի ջան, դու գիժ ես, ոչ թե հետ, դու գիժ ես, ժողովուրդը տարապանքի մեջ է, դու ներս տիկնիկ ես ստեղծում, ու Գարիկը պատասխանեց իրան, ժամանակը եկել է ստեղծել ուրախություն։ Եվ այդ մեծ արտիստը ասաց, որ այն վաղ սարքի իմ կերպարը, կգնանք աշխարհ և ժողովուրդին կբաժանենք ուրախությունը։ Ու Գարիկը սկսեց կերտել իր կերպարը, բայց 3 ամսից այդ մարդը գնաց մեր կյանքից, մեծ արտիստը, Գարիկը մի քիչ փոխեց իր ձևը, բայց աչքերը մնացին, տխուր ու շատ բարի։ Տիկին ժաննա, Գարին Սերգեյ Փարաջանովի հետ
ուներ հարաբերություն։ Հարաբերություն չուներ, բայց ինքը իր գիտեր իր արվեստը, ընդհանուր բան ունեն։ Գարիկը գիտեք ինչ էր ասում, մեկը գալիս էին հաճախ ասում էին, որ «Սուշի, դու Փայրը Ջանովի նման ես»։ Գարիկն էր շուր է գալիս, գիտես ինչ ասում, որ ասում հայը ծերանում է, շատ են նման իրար։ Դե ինքը չհասցրեց ախր ծերանը։ Չհասցրեց։ Ինչպես էիք պատկերացնում այս տան ապագան։ Ես այդ ապագայի մասին չեմ մտածում։ Ես այսօրվա օրը, ես գիտեմ, որ ես պահպանում եմ այս տեղը, ու ես վստահ եմ, ուրիշ խոսք չեմ ուզում օգտագործել, ես վստահ եմ, որ կգա ժամանակ այսպիսի ինչ-որ մարդել կերևա, այսինքն ասուն եմ տվել այս ապագայի մտածումը, ամենը կարևորը այս։ Կինժաննա, ձեզ իսկապես հաջողվում է գարի ստեղծած այս տունը շեն պահել և այդ իր ձեռքով ստեղծած տիկնիկները շարունակում են ապրել այժմ ձեր ձեռքերի շնորհիվ։ Շնորհակալ եմ, որ այդ բարությունը շարունակում եք այս տանը պահել։ Լավ լինեք։ Կինժաննա, սա 15 տարվա ես ուժ եզնայուս Արցախյան կոնյակը, որը հատուկ արտադրվել է մեր հաղորդաշարի հերոսների համար, այն կոչվում է Աշխարհի Հայրը Մադատով, ձեր տանը պատվավոր բազմաթիվ հյուրեր են լինելու, այ իրենց հետ էլ կհանդեսեք։ Շնորհակալություն։